Բարի երեկո, առաջիկա 20 րոպեներին հրապարակում առաջարկում ենք դիտել. Ինչ էր ուզում իմանալ էկոնոմիկայի նախարար իր մոտ հրավիրված թեթև արդյունաբերության ներկայացուցիչներից և ինչ են ակնկալում հայկական կոշիկ արտադրողները էկոնոմիկայի նախարարից. Նոր ներդրումներ Հայաստանում 250 աշխատատեղով նոր գործարան Երևանում. Ինչու է իտալական հայկի ընկերությունը որոշել արտադրություն հիմնել հենց Հայաստանում. Եվս մեկ հարցազրույց Հայաստանում աշխատող միջազգային կազմակերպությունների գործունեությունը շարքից, այս անգամ Մանվել Քեշիշյանը հյուր է բրիտանական խորհրդի գրասենյակում, ինչ ծրագրեր է իրականացնում բրիտանական հայտնի կառույցը Երևանում։ Մեր եթերաժամին համառոտ անդրադարձով ծանոթացեք նաև այս շաբաթ կառավարության ընդունած կարևոր որոշումներին։ Թեթև արդյունաբերության ոլորտի ներկայացուցիչներն այս շաբաթ էկոնոմիկայի նախարարությունում էին։ Սա նրանց հերթական հնարավորությունն էր ոլորտը կարգավորող առաջին դեմքին ներկայացնելու իրենց ուզող խնդիրները։ Ինչն է խանգարում ավելի ակտիվ արտահանմանը, արտադրողները բազմաթիվ խնդիրները ներկայացրել նախարարին։ Մեր անդրադարձը այս հանդիպման մանրամասների, ինչպես նաև թեթև արդյունաբերության հայկական պոտենցիալի և իրականության մասին։ Ինչպես իմանալ կոշիկը լավն է թե՞։ Միայն վստահելով վաճառողին, ինձ թվում է, որտեղ հիմիկվա շուկան նա չի, հիմիկվա արտադրողը նա չի, որ մի օրվա համար արտադրի, խափի փախնի։ Արդեն 20 տարի վարպետ Գեղամը կոշիկի արտադրությամբ է զբաղվում։ Մինչև այդ վարպետ չէր, ինժեներ էր բարձրագույն կրթությամբ և աշխատում էր լամպերի գործարանում։ Հետո, երբ գործարանը փակվեց, ստիպված էր առևտրով զբաղվել։ Ներմուծված կոշիկ էին վաճառում մինչև 1 տարի։ Հետո մտածեց, ումից ենք պակաս, որ մերը հայկականը չարտադրենք ու վաճառենք։ Մենք էլ սկսեցինք զրոյից, կամաց-կամաց, հիմա փառք Աստծո բավականին ճանաչում ունենք։ Պատվերների պակաս չունեն, ունեն արտադրություն ընդլայնելու ցանկություն, բայց այստեղ արդեն բախվում են շուկայի խնդիրներին։ Տեղական շուկան փոքր է, հայկական կոշիկի հիմնական սպառողը միջին խավը նույնպես, իսկ դրսի շուկաներն էլ կամ դժվար հասանելի են, կամ անհասանելի։ Ճանապարհային խնդիրներ, մաքսատուրքեր, վաճառակետերի փնտրտուք, խնդիրների մի փաթեթ, ինչն էլ վարպետ Գեղամին առ այսօր հեռու է պահում արտաքին շուկա դուրս գալու գայթակղությունից։ Եթե դրսի շուկան բացվի, նոր հնարավոր է դուրս տալու, բայց դուրսն էլ տեսնենք, ուղղակի հետո ինչ կլինի։ Հայկական կոշիկի ու հագուստի համար պետք է փնտրել նոր շուկաներ։ Միայն արտահանման միջոցով հնարավոր կլինի զարգացնել թեթև արդյունաբերության այս ճյուղերն ու ընդլայնել արտադրանքի ծավալները։ Ինչպես և ինչ սցենարով կարելի է հասնել ցանկալի արդյունքի, քննարկել են էկոնոմիկայի նախարարն ու թեթև արդյունաբերողները։ Մշակող արդյունաբերության այս ճյուղերը կառավարությունը ճանաչել է արտահանման ներուժ և զարգացման հեռանկար ունեցող և պատրաստ է աջակցել տնտեսվարողներին։ Պաշտոնական թվերն ասում են, ոլորտում այսօր գործում է 135 ընկերություն, ունենք 3800 մասնագետ։ Այս տարվա 10 ամիսների ընթացքում արտադրվել է 6.7 միլիարդ դրամի արտադրանք, 2013-ի համեմատ 12% աճկա։ Արտահանումն էլ աճել է 25%-ով։ Տեքստիլագործներն ու կոշկագործները ճիշտ է, ձեռքբերումներ ունեն, բայց խոչընդոտող խնդիրներն էլ քիչ չեն։ Մեր արտադրանքը պահանջարկ ունի։ Մեր գոլեգաները, ովքեր որ արտադրում են կոշիկ, արտադրանքը ռուսական շուկայում ամենայն դեպս մեջ պահանջարկ ունի և կարելի ընդլայնել։ Կոշիկի լյուքս ընկերության ղեկավար Գագիկ Բոստանջյան իր արտադրանքի պահանջարկից դժգոհ չէ, բայց ավելին է ակնկալում. Ներուժն ունենք, ինչու չընդլայնվել։ Նախարարին առաջարկում է ռուսաստանյան շուկայի հետ համագործակցության նոր եզրեր գտնել։ Հնարավոր չէ, ասենք, Մոսկվայում մեծածախ առևտրի կենտրոն հիմնել։ Դա միայն կոշիկին չի վերաբերվում, նա կարող է ունիվերսալ լինել և ընդհանուր առմամբ լինի, այսպես ասած, մեծածախ առևտրի կենտրոն, որտեղ որ մեր արտադրողները իրենց արտադրանքը կենտրոնացնեն ու արդեն կվերաբաշխեն Ռուսաստանի մնացած տարածքների համար։ Ներկրվող հումքի մաքսային բարձր արժեք, արտաժույթի վայրիվերումներ, որակի լաբորատորիաների բացակայություն, լոգիստիկ ծախսեր և կադրերի պակաս, խնդիրներ, որոնց մասին թեթև արդյունաբերողները շարունակ հիշեցնում են։ Մենք պետք է հումք բերենք Թուրքիայից առնվազն 50%, ավելացած արժեքի հարկենք մուծելու սահմանին, հետո արտահանելու ենք Ռուսաստան, առանց ավելացած արժեքի հարկի, ուր է մնում այդ հարկը, չէ որ այն մտնում է ապրանքի գնի մեջ։ Այդ հարցը վարչապետի հանձնարարությամբ հիմա քննարկվում է։ Թեթև արդյունաբերության գործատուների միության համանախագահ Հովսեփ Պողոսյանի համոզմամբ հնարավոր է 15,000 նոր աշխատատեղ ստեղծել, ինչպես նախատեսված է ռազմավարության մեջ, սակայն կառավարությունը պետք է օգնի։ Արտադրության պահանջներին համահունչ նեղ մասնագետներ են պետք, մեխանիկ, ատաղձագործ, փականագործ, զոդող, էլ չասենք շոր ու կոշիկ կարող։ Իտալացի տեքստիլագործի խորհուրդն էլ չուշացավ, արտադրական ծավալներն ընդլայնելու և պահանջարկը մեծացնելու նախապայմանը լավ որակն է։
Ճիշտ է, դեպի նոր շուկաներ գնալը, բայց նոր շուկան պահանջում է որակյալ ապրանք։ Իսկ որպեսզի որակյալ ապրանք ստացվի, պետք է այդ արտադրական շղթան կապված լինի մեկը մյուսին որակյալ քայլերով։ Կարծում եմ դրա համար անհրաժեշտ է ժամանակ, նպաստող միջավայր, իսկ այդ ամենն ամբողջական իրականացնելու համար բավական բաներ են պակասում։ Արտադրողը պատասխանատու է միայն որակյալ ու մրցունակ ապրանքի համար, իսկ իրացման խնդիրները վաճառող մասնագետներինն է։ Նախարարը լավ լուր ունի տնտեսվարողների համար։ Ազգային ժողովում հիմա քննարկվում է 50 միլիոնանոց վարկ համաշխարհային բանկի, որի 7 միլիոն ուղղված է Հայաստանում էտալոնային կենտրոն ստեղծելու, որ աշխարհի կենտրոններից մեկն է լինելու, և 43 միլիոնը գնալու է հենց արտահանման, ուրեմն վաճառողների ցանց ենք ստեղծելու, պահեստների ցանց ենք ստեղծելու, որ այս այդ կուլտուրան վերջապես մտնի, որ մերոնք հասկանան, որովհետև դրանից հետո արդեն դուք սկսեք ներդրում անել նաև ինքներդ, որ տանեք ցուցահանդես, բայց այդ ցանցը պիտի մենք կարողանանք ստեղծել։ Էլ ճար չկար, որովհետև չկարողացա համոզեմ, որ դուք պիտի այնուամենայնիվ այդտեղ ներդրում անեք, որ ձեր կառավարման որակը բարձ։ Հիմա վերցնում ենք մեր վրա այդ ֆունկցիան։ Մեր հաջորդ տեսանյութը Երևանում շուտով բացվող նոր գործարանի մասին է։ Իտալական ներդրումներով գործարանը յուրօրինակ դարբնոց կհանդիսանա խեցեգործության ավանդույթներ ունեցող Հայաստանում։ Տեսանյութից տեղեկացեք, թե ինչու է իտալական կերամիկ արտադրող հայտնի ընկերությունը ներդրումների համար ընտրել հենց Երևանը։ Երևանում շուտով կբացվի նոր գործարան իտալական ներդրումներով։ Հայաստանում կարտադրվեն կերամիկայից ապսեններ, բաժակներ, մի խոսքով ամեն ինչ, ինչը հնարավոր է ստանալ հաղճապակուց, ասում է Ֆրանչեսկո Նիդի, ով Royal Stoneware ընկերության արտադրության տնօրենն է։ Նա այս օրերին Հայաստանում է և անձամբ հետևում է այստեղ արտադրական տարածքի կառուցմանը, ծարքավորումների մոնտաժման աշխատանքներին։ Հայաստանում նոր բացվող ընկերության համահիմնադիրը Իտալիայում շատ հայտնի Չերամիսյան է։ Հայաստանի դիրքը շատ նպաստավոր է այստեղ արտադրելու և այստեղից արտահանում կազմակերպելու համար։ Ես նկատի ունեմ խոշոր ռուսական շուկան, Բելարուսը, Վրաստանը, հետագայում նաև Դուբայ կարտահանենք։ Հայ-իտալական ընկերության արտադրամասի կառուցման աշխատանքները սկսվել են նոյեմբերից։ Այս օրերին արտադրությունը կազմակերպելու համար արդեն վերջին սարքավորումներն են մոնտաժվում։ Երևանի Ջրվեժ թաղամասում կառուցվող կերամիկական նոր հանգույցի աշխատանքը ոչ մի պահ, չնայած ցրտին, չի դադարում։ Արտադրամասին զուգահեռ կառուցվում են նաև օժանդակ օֆիսային տարածքներ։ Սրանք իտալական արտադրության վերջին սարքավորումներն են, արդեն մոնտաժման վերջին փուլում ենք գտնվում։ Հայաստանում բացվող գործարանն էլ աշխատելու է ամենաարդիական սարքավորումներով։ Ասում է Վալտեր Ռեն, մոնտաժման աշխատանքների պատասխանատուն։ 1-2 ամսվա ընթացքում Royal Stoneware հայ-իտալական համատեղ ընկերությունը արդեն մտադիր է մեկնարկել արտադրությունը։ Մենք գիտենք, որ Հայաստանն ունի խեցեգործության լուրջ ավանդույթներ և մասնագետների խնդիր չենք ունենա, աշխատուժը լինելու է բացառապես տեղական։ Իտալական ներդրումներով ընկերությունը մտադիր է շուրջ 250 աշխատատեղ ստեղծել այստեղ։ Հիշեցնենք, մինչև գործունեության մեկնարկը ընկերության փոխնախագահ Ֆրեդերիկո Պոլիդորին հանդիպել էր վարչապետ Հովիկ Աբրահամյանին, ստացել կառավարության ղեկավարի աջակցության խոստումը Հայաստանում ներդրումներ կատարելու դիմաց։ Հունվարի 1-ից սահմանամերձ 32 համայնքի բնակիչների գազի, էլեկտրաէներգիայի, ոռոգման ջրի սակագնային վարձը 50%-ով, իսկ գույքահարկն ու հողի հարկը ամբողջությամբ կփոխհատուցի կառավարությունը։ Գործադրի վերջին նիստը հաստատեց սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության նախագիծը։ Վարչապետի հիմնական հանձնարարականներն ուղղված էին մրցակցության հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանին և առողջապահության նախարար Արմեն Մուրադյանին։ Գների անհիմն բարձրացում կառավարությունը չի հանդուրժելու և հենց այդ պատճառով Արտակ Շաբոյանը լայն սպառման ապրանքների գների վերաբերյալ ամենօրյա տվյալներ պետք է ներկայացնի։ Առողջապահության նախարարին էլ Հովիկ Աբրահամյանը հանձնարարել է ուշադրության կենտրոնում պահել իրավիճակը դեղորայքի շուկայում։ Կառավարության նիստից հետո, սակայն, վարչապետն անձամբ այցելել է վաճառակետեր, տեղում ծանոթացել ապրանքների գներին, պահանջել շտկել իրավիճակը։ Ալիաս ազատ տնտեսական գոտում աշխատելու իրավունք կստանա ևս մեկ ընկերություն։ Մարդատար վերելակներ արտադրող Lift Technica, որն իր արտադրանքն արտահանելու է Ռուսաստան, Ղազախստան, Բելարուս, Իսպանիա։ Առաջին տարում ընկերությունը նախատեսում է ստեղծել 20 նոր աշխատատեղ, կարտահանի 2.5 միլիոն եվրոյի արտադրանք։ Սա արդեն ազատ գոտում, այսինքն առանց հարկերի և տուրքերի աշխատող 5-րդ ընկերությունն է։
Սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունը հատկացվել է մոտ 69 միլիոն դրամ շախմատի 2013 թվականի պատանիների աշխարհի առաջնությունում, 2014 թվականի աշխարհի ու Եվրոպայի առաջնություններում եւ պատանեկան օլիմպիական խաղերում աչքի ընկած մարզիկներին, մարզիչներին դրամական մրցանակներ շնորհելու համար։ Ամանորին զորամասեր եւ սահմանամերձ համայնքներ։ Գործադրի ղեկավարը գործընկերներին հորդորել է շարունակել ձևավորված ավանդույթը։ Դա ճիշտ կլինի նաեւ բարոյական տեսակետից, երբ կառավարության անդամները գերատեսչությունների ղեկավարները անպայման այցելեն մեր զինվորներին, ասել է վարչապետը։ Ստեղծագործ գաղափարներ, գումարած բարձր տեխնոլոգիաներ եւ ձեռքի տափում կարող ես տեղավորել, ասենք, Տաթևի վանական համալիրի շենքը։ Մտնել ու շրջել անգամ մոն վառել, եւ սա առանց կատակի։ Լոկատոր ընկերության մասնագետները երաչափ մոդելավորմամբ ստացել են Հայաստանի պատմամշակութային գանձերից 5-ի ճամփորդական ուղեցույցը, աշխատում են եւս մի քանի տարբերակների վրա։ Հայաստանի գանձերը ծրագիրը հնարավոր է ներբեռնել սմարթֆոնում, պլանշետում կամ համակարգչում եւ ճամփորդել։ Մենք շարունակում ենք տրամադրել անվճար ռոպեներ հայկական արտադրությանը։ Նորագույն տեխնոլոգիաները ավելի շատ միտված են դեպի ապագա, ավելի շատ ապագայի լուծումներ են ստեղծում եւ ակամբա ոնց որ մենք հեռացնում են մեր պատմությունից եւ մեր մշակույթից։ Մենք փորձել ենք նորագույն տեխնոլոգիաները ծառայեցնել հենց մեր պատմությանը և մշակույթին։ Ներբեռնում ենք հայկական գանձեր Armenian Treasures App Store-ից և ունենում ենք Armenian Treasures հավելված։ Սեղմում ենք, ընտրում ենք ճանապարհորդությունը, որ ցանկանում ենք կատարել, օրինակ Արցախի գանձասարը։ Այն ինչ կարող ենք անել ֆիզիկապես գտնվելով գանձասարի դիմացը, գրեթե այդ ամենը նույնը կարող ենք անել նաև վիրտուալ ճանապարհորդության ընթացքում։ Մտնել վանական համալիրի շրջը, մոտենալ եւ մոն վառել, աղոթել հայր մերը երեք լեզուներով, նաև կարող ենք տեսնել գանձասարը տարբեր հեռավորություններից եւ բարձրություններից։ Համ պատմում է շատ մանրամասն եւ գեղեցիկ, եւ դա ամեն ինչը ուղեկցվում է գեղեցիկ տեսարաններով։ Մեկ եկեղեցին կամ վանական համալիրը ստեղծելու համար պահանջում է միջինում 3 ամիս։ Նորագույն տեխնոլոգիաները դանդաղ թանկ հաճույք են։ Ամեն մի ճանապարհորդություն մոտավորապես մոտ 30,000 դոլարի սահմաններում է, կախված հեռավորությունից, ծավալից։ Ամենասկզբում մենք բազմաթիվ լուսանկարներ ենք, բարձր որակի լուսանկարներ ենք ստեղծում, որից հետո այդ լուսանկարների հիման վրա մեր մասնագետները, այսպես ասած, քարարքար կառուցում են։ Մեծ ցանկություն ունենք վերականգնել Անի համալիրը, Անի քաղաքանի համալիրը, պատկերացեք, կարող ենք ներկայացնել այժմյան վիճակը, այժմյան տխուր իրավիճակը եւ այսպես ասած քարարքար վերականգնել, ցույց տալ, թե ինչպեսին նա եղել տարիներ առաջ միջև ավերումը։ Մեր տեքստերը ամբողջովին հղկված եւ խմբագրված են համապատասխան պետական բարմինների կողմից։ Այժմ ունենք 50-ից ավել աշխատակից, բնականաբար մեկ տարի առաջ, մի քանի ամիս առաջ մեր աշխատակիցների քանակությունը այդքան չէր, ամեն ամիս, կարելի ասել նույնիսկ ամեն ամիս մենք աճում ենք։ Քանի որ այդ պատմաշակային ուշարժանների քանակությամբ շատ-շատ են, լավ կլիներ նաև ունենայինք օժանդակություն, լինի դա պետական, թե մասնավոր բիզնեսի կողմից եւ նաև ինչի՞ չէ, նաև հասարակության կողմից։ Մեր ընկերությունը փորձում է առայժմ թեկուզ սկզբնական շրջանում կատարել իր ուժերով, ստեղծել ինչ-որ մի բան, որը ուշադրություն կգրավի եւ բիզնեսի եւ պետական ակցիաների, թե ինչպես կստացվի,
ապագան ցույց կտա, համենայն դեպս նորից կրկնեմ հասարակության արձագանքը էքսպոների ժամանակ եւ ընդհանրապես լավատեսության առիթն ես տալի։ Ամեն տարի հարյուրավոր ուսանողներ Հայաստանի բրիտանական խորհրդում հանձնում են միջազգային քննություններ։ Կազմակերպությունն իրականացնում է նաև մասշտաբային ծրագիր ուղղված հավասար հնարավորությունների ստեղծմանը, որի շրջանակներում նախորդ տարի մեկնարկեց «Պար առանց սահմանների» ծրագիրը։ Հայաստանում աշխատող միջազգային կազմակերպությունների աշխատանքը շարունակում է ուսումնասիրել Մավել Քեշիշյանը։ Ձեզ սպասվում է հետաքրքիր հարցազրույց գրասենյակի ղեկավարի հետ։ Իսկ ես հիշեցնեմ, որ հանդիպելու ենք հաջորդ ուրբաթ։ Հաջողություն և հաճելի հանգստյան օրեր։ Որ բնագավառներում եք հիմնականում աշխատում։ Մեր հիմնական առաջնահերթային ուղղությունը դա անգլերեն լեզուն է, անգլերեն լեզվի դասավանդումը, տեստավորումը եւ անգլերեն լեզվի ուսուցիչների հետ աշխատանքը, վերապատրաստումը։ Երկրորդ կարևորագույն ուղղությունը դա մշակույթն է։ Ինչու են այս երկուսը կարևոր, քանի որ լեզվի իմացությամբ միայն կարող ես հաղորդակցվել այլ երկրների հետ եւ լեզվի միջոցով կարող ենք մենք աջակցել մեր Հայաստանում եւ այլ երկրներում գտնվող երիտասարդների իրենց կարիերայի, իրենց կրթության հետագա նպատակները իրականացնելու համար եւ մշակույթի միջոցով մենք կարող ենք նաեւ մերձեցնել մշակույթները, երկրները իրար հետ եւ դա այն վստահելի ոլորտն է, որտեղ մարդիկ պատրաստ են համագործակցելու անկախ երկրների միջև եղած հարաբերությունների։ Արդյոք բրիտանական խորհրդի Հայաստանյան մասնաճյուղը սպասարկում է նաև այլ երկրի քաղաքացիներին։ Տարբեր երկրներից կարող են այստեղ գալ եւ հանձնել քննություններ, օրինակ Իրանից ունենք մեծ քանակությամբ հաճախորդներ, ովքեր այստեղ հանձնում են IELTS-ի քննությունը։ Բացի դրանից մասնագիտական քննությունները կան հատկապես հաշվապահների համար քննությունները, որոնք բավական մեծ հետաքրքրություն են առաջացնում եւ գնալով աճում է քանակը մարդկանց։ Միջազգային սերտիֆիկատ են տալիս։ Այո, դա տալիս է ACCA եւ CIMA։ Արդյոք համագործակցում եք Հայաստանի Հանրապետության կառավարության հետ եւ ինչ ճյուղերով։ Բնականաբար համագործակցում ենք, դա մեր առաջնահերթային ուղղություններից մեկն է։ Կոնկրետ կրթական ոլորտում բազմականակ ծրագրերի շրջանակներում կցանկանայի նշել հատկապես միջին մասնագիտական ոլորտում կատարած մեր ծրագրի, իրականացրած ծրագրի մասին, որը բավական մեծ ազդեցություն ունեցավ եւ այդ ծրագրի արդյունքում եւ նախարարության աջակցության շնորհիվ մենք կարողացանք երկու մեծ համագործակցություն ստեղծել Հայաստանյան երկու քոլեջների եւ Մեծ Բրիտանիայի երկու քոլեջների միջեւ, որոնք միջեւ այսօր շարունակվում են։ Կանգլերի դասընթացներ չէ՞ կա։ Մեծ Բրիտանիայի Պաշտպանության նախարարության ֆինանսավորմամբ այսօր մենք անգլերեն կուրսեր ենք դասավանդում Արտակարգ իրավիճակների նախարարությանը։ Անցյալ տարիներում մենք նաեւ ուժային տարբեր կառույցներում ենք տրամադրել նմանատիպ տրեյնինգներ եւ լեզվի դասընթացներ եւ ելի պետք է այն շարունակական լինի։ Ինչ է փոխում ձեր կազմակերպությունը Հայաստանում։ Նախ մեր կազմակերպությունը հնարավորություն է տալիս ծանոթանալ Մեծ Բրիտանիայում իրականացվող տարբեր նորարարական մոտեցումների մասին։ Մշակույթի ոլորտում աշխատում ենք բնականաբար մշակույթի նախարարության հետ բավական սերտորեն եւ կուզեի նշել մեր վերջի ծրագրերից մեկը, որը անում ենք համատեղ նախարարության հետ եւ Մեծ Բրիտանիայի դեսպանատան հետ, դա մեր ներառական պարային խմբի ստեղծումն է։ Դա առաջին անգամ ստեղծվել է հիմնական բարային թատերական խումբ, որտեղ նաև մասնակցում են հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Դա համագործակցությունն է մեր փոքր թատրոնի եւ Կանդուկոյի միջեւ, Կանդուկոն առաջատար կազմակերպություն է Մեծ Բրիտանիայի, որը հենց ինքն է հիմքը դրել այդ ներառական պարային խմբի եւ դա մեծ հաջողություն է, որ նրանց հետ միասին մենք կարողանում ենք այսօր համագործակցել եւ մտածում ենք նաեւ մեր այս նորաստեղծ պարային խումբը Մեծ Բրիտանիայում ինչ որ մի ֆեստիվալին ներկայացնելու։ Այսինքն դա հնարավորություն է թե Մեծ Բրիտանիան վերելու Հայաստան եւ թե Հայաստանը ներկայացնելու Մեծ Բրիտանիայում։ Մի փոքր խոսենք ծրագրերից։ Ինչ ծրագրեր կան մոտ ապագայում սպասվող, որ բրիտանական խորհուրդը պատրաստվում է իրականացնել։ Անգլերենի ոլորտում նշեմ, որ կան մի շարք հետաքրքիր միջոցառումներ, որ մենք նախատեսում ենք։ Մենք ամեն տարի միշտ բերում ենք դրսից բավական հայտնի ինչ-որ մասնագետ, լեզվի մասնագետ, եւ այս փետրվարին նորից պլանավորում ենք հրավիրել նմանատիպ մասնագետ, որը մեր ուսուցիչների եւ տարբեր կրթական հաստատությունների համար տարբեր միջոցառումներ կիրականացնի, տարբեր դասընթացներ կանցկացնի։ Բացի այդ, պատրաստվում ենք մեր ամառային ճամբարին մյուս տարվա համար, որը խոստանում ենք, որ կլինի ավելի հետաքրքիր,
եւ փորձում ենք ներգրավել նաեւ տարբեր մշակութային կազմակերպություններ այդ ծրագրում։ Շնորհակալություն հասցրուցի համար։ Դե շնորհակալություն։